Ուզում եմ կարծում եմ մեր բոլորիս խորը կսկիցը արտահայտել ծոերի կապակցությամբ եւ ցավակցել մեր զինվորների, հարազատներին, մտերիմներին, մեզ բոլորիս։ Ես լավատեսական տրամադրություն հաղորդելիս Ղարաբաղի հարցի կարգավորման ինչ չեմ հիշում անկեղծ ասած, որովհետև ես ընդհակառակը միշտ ասել եմ, որ չպետք է մոռանալ, որ պատերազմը չի ավարտված եւ այն ցանկացած պահի կարող է բռնկվել եւ կարող է իրավիճակի լարում լինել։ Եվ գիտեք, ինձ համար ակնհայտ է, որ Ադրբեջանը պարզապես ցանկանում է գիրառել այն նույն գործիքը, ինչը երկար ժամանակ գիրառել է, այսինքն փորձ անել Ղարաբաղի հարցի կարգավորումը դուրս բերել կառուցողական բանակցային հունից եւ այս գործիքը Ադրբեջանը երկար ժամանակ կիրառում է եւ Հայաստանը պետք է դիմակայի այդ գործիքին, նաեւ զինված ուժերի պատրաստակամության մակարդակը բարձրացնելով։ Եվ մեզ համար հստակ է դիրքորոշումը, որ Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախի Հանրապետությունը պատերազմ չեն ուզում, իհարկե, բայց պատերազմի սպառնալիքով որևէ մեկը չի կարող Արցախի Հանրապետությանը եւ Հայաստանի Հանրապետությանը վախեցնել։ Սա շատ կարեւոր արձանագրում է եւ նաեւ կարծում եմ, որ վերջին շրջանի իրադարձությունների ֆոնին, երբ որ կար բանավեճ հայկական կողմի եւ ադրբեջանական կողմի միջև, թե ովքեր եւ ինչպես են խախտել հրադադարի ռեժիմը, եւ մենք այդ կապակցությամբ ունենք նաեւ փաստեր, եւ կարծում եմ, որ այդ բանավեճը, այդ քննարկումը առաջ է բերում իսկապես հրադադարի ռեժիմի խախտման դեպքերի հետաքննության մեխանիզմի անհրաժեշտության հարցը։ Նախադասությունը կեսից կորցրի, չգիտեմ ոնց ձևակերպեց։ Եվ մեր դիրքորոշումը շարունակում է մնալ նույնը, ինչ որ նախկինում արտահայտել ենք։ Եթե արձագանքեք, ես կշարունակեմ իմ պատասխանը։ Արձագանքեք։ Միացրեք երրորդ խոսափողը։ Նաև ձեր հանդիպումներից հետո Վիեննայի հանդիպումից, նաև մեր արտգործնախարարի նախարարների, Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպումների, այսպես ամփոփիչ հայտարարություններում կար այդպիսի լավատեսություն, եւ ես առավելապես հղում եմ անում այդ տեքստերին, եւ կուզեմ, որպեսզի ձեր ամփոփիչ այսպես պատասխանում խոսենք առավելապես ոնց է գնահատում մեր դիվանագիտական ջանքերը, ոչ թե պաշտպանական, որտեղ կարծում եմ այդ մասով մենք անում ենք առավելագույնը, արդյոք անում ենք առավելագույնը մյուս ճակատում, որտեղ սա թերևս ավելի կարևոր եւ հիմնական է այս փուլում։ Գիտեք, ես ձեզ ասեմ հետեւյալը. Ղարաբաղի հարցը այնպիսի հարց է, որ իրեն պետք է դիտարկել լայն կոնտեքստում, որովհետև իրեն առանձին դիտարկելը և փոքր մասշտաբով նայելը միշտ կբերի սխալ հետևությունների։ Հայաստանի Հանրապետությունը այս առումով բանակցային գործընթացում իր դիվանագիտական ջանքերը շարունակում է մարտի 12-ին Ստեփանակերտում հռչակված սկզբունքների շրջանակներում, իսկ ընդհանուր առմամբ կարող եմ ասել, որ մեր դիվանագիտական ջանքերը վերջին շրջանի որոշ ուղություններով եղել են շատ արդյունավետ եւ կոնկրետ արդյունքներ են բերել։ Ես այսօր ձեռնպահ կմնամ այդ կոնկրետ արդյունքների մասին խոսել, բայց ես կարծում եմ, որ մեր դիվանագիտությունը սկսում է ավելի ու ավելի արդյունավետ լինել։ Շնորհակալ եմ։